Նոյեմբերի 17-ին ողջաշխարը նշում է ուսանողության միջազգային օրը։ Տոնը կարծես եւս մեկ անգամ շեշտում է ուսանողության երիտասարդ լինելու եւ իրենց ներուժն առավել արդյունավետ օգտագործելու կարեւորությունը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության Շիրակի մարզային խորհրդի նախագահ Մարտուն Գրիգորյանը այդ տոնը անցկացրեց հենց ուսանողության հետ։ Նախազգային ժողովի պատգամավորը այցելեց Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտ, հանդիպում ունեցավ ուսանողների հետ, ովքեր ջերմորեն ընդունեցին իրենց հյուրին։ Մարտուն Գրիգորյանը նախ շնորհավորեց ուսանողներին եւ անմիջական շփման արդյունքում պատասխանեց նրանց հարցերին։ Ուսանողներին հետաքրքրող թեմաները բազմաբովանդակ էին։ Մարտուն Գրիգորյանի պատգամավորական, հասարակական, քաղաքական գործունեությանը վերաբերող ամենատարբեր հարցեր հնչեցին։ Ուրախ եմ այսօր ձեզ հետ հանդիպելու համար։ Ուրեմն բոլորդ գիտեք, մենք ակտիվ աշխատում ենք, մշտապես շփումների, հանդիպումների մեջ ենք, բայց ինձ համար ամենակարևորը, ուրախալին, ոգևորողը, տրամադրողը դա մեր երիտասարդների հետ հանդիպումն է։ Շատ-շատ խնդիրներ կա երիտասարդության հետ կապված։ Ես ինքս որպես երիտասարդ լավ տիրապետում եմ մեր երիտասարդության ուզող խնդիրներին, ծանոթ եմ, մոդիգի ծանոթ եմ։ 2007 թվականից հետո, ընտրություններից հետո, դուք բոլորդ լավ գիտեք, մենք ակտիվ համագործակցել ենք Գյումրու ուսանողական խորհրդի հետ, երիտասարդական կազմակերպությունների հետ, մշտապես համագործակցությունը եղել է եւ մինչեւ օրս այդ համագործակցությունը շարունակվում է։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, նրա առաջնորդը պարոն Ծառուգյանը մշտապես կանգնած է երիտասարդների թիգունքին, երիտասարդների կողքին է, դա մենք տեսել ենք, բոլորս համոզվել ենք։ Չկա այդպիսի փու, որ պարոն Ծառուգյանը այցելի ու մեծ աջակցություն ցույց տա մեր երիտասարդությանը։ Այսօր մեր երիտասարդության հիմնական խնդիրը դա ուսումն է, ուսման վարձեր։ Մենք ուրախ ենք, մենք շնորհակալ ենք, որ կա պարոն Ծառուգյանը, որ պարոն Ծառուգյանը մեզ սատարում է, մեր թիգունքին կանգնում է։ Նաև անմասն չմնաց Գյումրու մանկավարժական ինստիտուտը։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողության միստվար զանգված Մարտուն Գրիգորյանին խնդրեցին փոխանցելու կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին իրենց շնորհակալական խոսքը, ով մայիսին Գյումրի այցելության ժամանակ բուհին 17 միլիոն դրամ էր տրամադրել անապահով ուսանողների վարձավճարների փոխհատուցման և բուհի այլ կարիքների համար։ Այս գործընթացից օգտվել են 320 ուսանող։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ուսանողների անունից ձեր տրամադրած ձեղչերի համար։ Ես նույնպես օգտվել եմ այդ ձեղչերից։ Շատ շնորհակալություն և ցանկանում եմ ձեր գործերի հաջողություն և նորանոր ձեռքբերել։ Ուսանողների օրվան նվիրված միջոցառումը բարգավաճականների համար չսահմանափակվեց ուսանողության հետ հանդիպմամբ։ Երիտասարդների համար անակնկալները շարունակվում էին։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի միջոցներով վերջերս վերանորոգվել էր Ախուրյանի համալիր մարզադպրոցը։ Ախուրյանի մարզադպրոցի երկրորդ նորամուտի առիթով Մարտուն Գրիգորյան, ինչպես նաև շատ հյուրեր եղան Ախուրյանում և մասնակցեցին մարզադպրոցի բացման արարողությանը։ Հիմնադրամի կողմից տրամադրվել է 1.5 միլիոն դրամ մարզադպրոցի ներքին հարդարման աշխատանքների և 3.5 միլիոն դրամ ջերուցման համակարգի նպատակով։ Մարզադպրոցի վերանորոգման համար իր ներդրումն ունի նաև համայնքը։ Այսօր այս տարեջում են մեր հայերի երկու մարզանքները, Տիգրանը և Արան, մեր չեմպիոնները։ Նաև լավ առիթ է շնորհավորելու մեր չեմպիոններին։ Մի քանի օր առաջ Օլիմպիական կոմիտեի 20-ամյակն էր և մեր չեմպիոնները պարգևատրվեցին Օլիմպիական կոմիտեի նախագահի կողմից։ Դա շատ կարևոր հանգամանք է, որ յուրաքանչյուր լավ գործ գնահատվում է։ Հուսանք, որ սա ավանդական կդառնա և մենք միջոցառումները կկազմակերպենք բոլոր գյուղական համայնքներում, որտեղ կա նմանատիպ հարմարություններ, մենք երիտասարդական միջոցառումները կկազմակերպենք մեր ամբողջ մարզով, Արտիգում, Մարալիգում նախատեսվում է նմանատիպ հետաքրքիր միջոցառումներ։ Ուսանողության օրվա տոնական տրամադրությունը շարունակվեց այստեղ։ Երիտասարդները օգտվեցին հյուրասիրությունից և հաճելի երաժշտության հնչյունների ներքո բարձր տրամադրությամբ շարունակեցին երեկոն։ Yeah.
շատ հաճելի էր։ Իրոք շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր պարոն Ծառուկյանին եւ մեր ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանին, որ այսպիսի հրաշալի միջոցառում են կազմակերպել մեզ համար, բոլորիս համար։ Շատ ուրախ ենք եւ շատ ողելի է։ Յուրօրինակ միջոցառում է կազմակերպել պարոն Մարտուն Գրիգորյանը։ Սնաց այս առաջինը չի, մենք միշտ մասնակցել ենք իր կազմակերպված միջոցառումներին ու միշտ ուզում ենք, որ շարունակական բնույթ կրեի, այս նման հաճելի միջոցառումներ միշտ կազմակերպի։ Շնորհակալ եմ շատ։ Ժողովրդի կողքին իսկապես, որ ասում են, կանգնած ուսուցչություն է, իսկ գործունեությունը ամբողջությամբ միտված է ժողովրդին, շահերին ծառայեցնելու։ Մենք շատ շնորհակալ ենք Պարգևաջ Հայաստան Գուսավության հանձինս Շիրակի մարզային խորհրդի նախագահ պարոն Գրիգորյանին, Մարտուն Գրիգորյանին, որ այսպիսի նա միշտ եղել է ուսանողության կողմից, երիտասարդության կողմից։ Շատ-շատ բարձր աննկարագրելի տպավորություն, որովհետև մեր քաղաքում միջոցառումները շատ քիչ են կազմակերպվում։ Այս միջոցառումն է մեզ համար մի հնարավորություն, որպեսզի երիտասարդները իրենց ավելի լավ զգան, ավելի հետաքրքիր ժամանակ անցկացնեն։ Տոնական օրը եզրափակվեց Գեղեցիկ հրավառությամբ։